Կենտրոնական ընտրական հանձնաժողովն այսօր հաստատեց ապրիլի 2-ին կայանալիք խորհրդարանական ընտրությունների հիմնական ժամանակացույցը։ Կուսակցություններն ու դաշինքները գրանցման համար փաստաթղթերը կկարողանան հանձնել փետրվարի 6-ից 16-ը, այսինքն քաղաքական ուժերը 1 ամսից քիչ ավելի ունեն դաշինքների շուրջ բանակցություններն ավարտելու ու նախընտրական ցուցակներ կազմելու համար։ Այսօր հաստատված ժամանակացույցով նախընտրական քարոշցությունը կանցկացվի մարտի 5-ից 31-ը։ Կողմ 5 դեմ չկա, որոշումն ընդունված է։ Տիգրան Մուկուչյանի գլխավորած հանձնաժողովն այսօր հաստատեց նաև 2017-ին առաջին անգամ կիրառվող տարածքային թեկնածուների քանակը։ Նախկին 41-ի փոխարեն Հայաստանն այժմ բաժանվելու է 13 ընտրատարածքների, որոնցից ամեն մեկում կուսակցությունները կկարողանան առաջադրել 7-ից 15 թեկնածուների, կախված թե որքան է այդ տարածքում ընտրողների թիվը։ Ամեն 15,000 ընտրողի հաշվով 1 թեկնածու է։ Օրինակ Տավուշի մարզում քաղաքական ուժերը կկարողանան առավելագույնը 7 թեկնածուի անուն ասել, իսկ Շիրակում 15։ Ընդդիմադիրները հենց այս դրույթն են քննադատության ենթարկում, պնդելով, որ սա նույն նախկին մեծամասնական համակարգն է։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանը, սակայն, հրաժարվեց արձագանքել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ունի իր գործառույթները։ Որքանով տեղեկացված է Մուկուչյանը, քննարկումներից բացի առարկայական քայլեր դեռ չկան տեղամասերում տեսախցիկներ տեղադրելու մասով։ Եթե որևէ կազմակերպություն այդպես էլ չդիմի մրցույթին, Տիգրան Մուկուչյանը չի կարծում, որ առանց տեսանկարահանման ընտրությունները կստվերվեն։ Ի սկզբանե էլ այդպես էր նախատեսված, եւ բնականաբար, եթե հայտարարվում է մրցույթ, մրցույթին կարող են մասնակցել ինչպես բազմաթիվ սուբյեկտներ, այնպես էլ կարող է որևէ մեկը չմասնակցել։ Ես կարծում եմ, որ երկու պարագայում էլ ընտրական օրենսգրքի որևէ իրավադրույթ չի խախտվի։ Միանշանակ ոչ, որովհետև ընտրական օրենսգիրքը ամրագրել է բազմաթիվ, ուրեմն, հասարակական վերահսկողության մեխանիզմներ, որոնք հնարավորություն են տալիս ընտրական գործընթացի բոլոր մասնակիցներին լիարժեք կերպով հետևելու թե ընտրական բոլոր գործընթացներին, թե իրականացնելու հանրային վերահսկողություն ցանկացած գործառույթի նկատմամբ։ Առաջիկա ընտրությունների մյուս թերևս ամենաեական նորամուծությունը ընտրողների ցուցակների հրապարակումն է։ Դիտորդներն ու ընդդիմադիրները հայտարարում են, որ լուրջ հետաքննություն են անցկացնելու, փորձելով անուն առ անուն ստուգել, արդյոք ընտրողն իսկապես մասնակցել է քվեարկությանը, եթե անվան դիմաց ստորագրություն է դրված։ Ինչ ծավալի, հայտնաբերված քանի խախտման դեպքում հանձնաժողովը կհամարի, որ խախտումներն էական ազդեցություն են ունեցել արդյունքների վրա, այսինքն ընտրությունները կեղծվել են։ Դրա վերաբերյալ որևէ մեկը ձեզ որևէ, ուրեմն, սպառիչ պատասխան տալ չի կարող, որովհետև ցանկացած դեպքում, եթե մենք խոսում ենք կոնկրետ իրավախախտման հետ կապված և առավել ևս նրա ազդեցության վերաբերյալ գնահատական տալու հետ, դա այդպես բանաձև չունի, որի միջոցով կարելի է ասել, որ այս կամ այն չափը պետք է։ Օրինակ, պարոն Մուկուչյան, ենթադրենք 1000 մարդ կանգնի պատասխանատվության։ Ինձ թվում է, ես ամբողջական ծավալով պատասխանեցի ձեր հարցին։ Transparency International Հայաստան հակակոռուպցիոն կենտրոնի իրավախորհրդատու քաղաքացի դիտորդ նախաձեռնության անդամ Հերիկ Նաստիգրանյանն ասում է, իսկապես օրենքով որևէ շեմ սահմանված չէ, թե քանի տոկոս խախտման դեպքում տեղամասի արդյունքները կճանաչվեն անվավեր։ Գործող կարգավորումն էլ փորձագետն անորոշ է համարում։ Արդյոք այդ քանակը կամ թվերը կարող էին ազդել քրեացիան ելքի վրա, թե չէին կարող ազդել։ Փողնվում է ըստ իրավիճակային լուծման, բայց կա ռիսկ, որ վերադաս ընտրական հանձնաժողովները կարող են տարբեր կետ մեկնաբանել, հայեցողական մոտենալ, և քանի որ կա այդպես անվստահություն ընտրական հանձնաժողովների նկատմամբ, տրանսգործունեության օբյեկտիվության նկատմամբ և քաղաքական նպատակահարմարությունից ելնելով, կարող է ուղղակի դիմումները արդյունավետ կամ օբյեկտիվ քննության չենթարկվեն կամ արձանագրված փաստերը անուշադրության մատնվեն։ Եվ այսպիսի փորձ առնվազն նախորդ ընտրություններից իրավապաշտպաններն ունեն։ Ընտրական վերադաս հանձնաժողովների ինքնուրույն որոշումներ կայացնելու ոչ ունակ լինելը կամ վերադասից ցույց ստանալու իրենց այդ պատրաստակամությունը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ապա քաղաքական մարմին է, այսպես այսօր պատասխանեց Տիգրան Մուկուչյանը քաղաքական կամքի մասին հարցին։